Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացրած միջոցառումների հիման վրա հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով փաստական տվյալներ են ստացվել առ այն, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության համակիրն այլ անձանց հետ Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով Արարատի մարզի մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք։ Կան լսել, տենց բացահայտ չեմ ասում, բայց ասում եմ, փողմող են բաժանում։ Ասում է, բաժանում են 10,000-ով։ Մի տնամ իրոք էդի ճիշտ է, մեզ էլ թող տան էլի։ Բայց մենք Գոռի հետ ենք խոսում, ասում է Գայանը բան, ասի Գայանը ասեմ, բա Ալվարդն էլ էր ասում, բա Ալվարդը չգիտեմ, բայց ես ճիշտ ասած Գոռին ասի, ասեմ, Ալվարդը մեր հետ է։ Հա։ Հա, բա մի քիչ Ալվարդի վրա կասկածում եմ։ Ես լսեցի, ասի, կայնի մի հատ այն օրը զանգի, ասի, կետնա մեդի իրոք ճիշտ է, ասում է 10-ը բաժանում, ասի, դե որ դենց է, թող մենք առանց էդ էլ էդիայանն ենք, թող մեզ էլ տախի, ուրիշ նուդի մենք չուտենք։ Սամվելն էլ ասում է 40,000 է տալիս։ Ո՞վ։ Այդ Սամվել Կարապետյանը, ինչա, դե դա որ ինքն էլ է տան, թող մեզ էլ տա, էլի։ Դե եթե տենց բան լինի, զորի մոմենտ լինի, ուրեմն կկանի, էլի։ Մեջներն ես, կարաս ճշտել, եթե տալիս, թող մեզ էլ տա, խի, ուրիշ ուտի մենք չուտենք։ Ես լսի, Զորի հետ բան կանեմ, դաշտի փողը կուղարկեմ քեզ։ Հա։ Դուք ամեն կասեմ, ոչ ինքը ինչ ասի, ասի ես եմ ասում, էլի։ Ոչ լսի ինչ ասում եմ, նրա, ու ոչ խոսքի պրյամը ասա, խոսքի կսը Գայանին մենք եմ վախ ասել եմ, ես էլ Գայանն էլ սաղոց իրա հետ ենք։ Հա, հա, դες մեր երեխեքն են Ծառուկյանը, Յանը, Գայան ջան։ Դե բան կանես, խոսքի ինքը ընդ կասի, բան կասի, ոչ հիմա հեռախոսը չեմ ուզում ասեմ, ոչ չեմ ուզում ասեմ, ինքը գալու է, ասի։ Հա, լսի, կարա Ժորի դել դու մեզ փող ուղարկես, թե չէ։ Հա, հա, բա ինչ եմ ասում, չես։ Դե Ժորը թող գա մեր տան տեղ լավ գիտի, Ժորը թող գա մեր իրան բերի։ Բան եմ գրել, դա բայց հեռախոսով չեմ ասում, տեսար չէ, ինչ եմ գրել։ Չէ, չեմ տեսել։ Ես մի հատ կարդա էլի, հեռախոսով ասել։ Ինչին ես գրել։ Դե չեմ կարա հեռախոսով ասեմ։ Դե։ Գոհարին ասա, գրածը թող ջնջի։ Հա, ջնջել է, ջնջել է։ Հա։ Ուր եք բա։ Էտա եկել ենք մի հատ Արարատ մարդ կար, տենամ գամ։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են շուրջ 1 տասնյակ անձինք, կատարվել են խուզարկություններ։